խոսք, որ այո, կյանքի բոլոր բնագավառներում սկսած անձի կյանքից մինչև համակարգերը պետք է բերվենք ստանդարտների, պարոն վարչապետ։ Հիմա մենք հենց այդ քննարկման ընթացքի վերաբերյալ ես ցանկանում եմ հասկանալ։ Օրինակ, մեր հաճախ տնտեսվարողների կարծիքը այնպիսին է, որ եթե մենք Ռուսաստան ապրանքը մեր կարողանում ենք վաճառել, Վրաստանի միջամտությունը ինչքանով է տեղին։ Հարց է, որին պետք է մտածել, ճիշտ պատասխան տալ։ Իհարկե, ստանդարտների բերելու դեպքում ոչ Վրաստանում այդ հարցը կառաջանա, ոչ էլ Ռուսաստանում։ Բայց հիմա մենք այս պահին ունենք այդ խնդիրները։ Հիմա եթե մենք ասենք այս պահին դուք պետք է հենց այս պահից դադարեցնեք ձեր արտադրությունը եւ բերեք ստանդարտի, բավականին բարդ կլինի, որ ի վերջո պիտի բերեն, դա փաստ է։ Բայց որ պահից եւ ասենք ինչ մենք կարող ենք Վրաստանի հետ համատեղ աշխատանքում բերել մի վիճակի, որ պետք է օրինակ այս ժամանակահատվածում Ա քայլը անենք, այս ժամանակահատվածում Բ քայլը, տնտեսվարողներին օգնելու նպատակով մենք որոշակի քայլեր անենք, մինչև որ իրենք իսկապես կգան այն ստանդարտին, ինչ մենք նախատեսում ենք եւ պարտադիր պետք է դա լինի, որովհետեւ վաղ թե ուշ մենք դիվերսիֆիկացիայի խնդիր ունենք եւ այդ ապրանքը պիտի նաեւ եվրոպական շուկա գնա։ Այս իմաստով Պարոն Բագրատյան, տեսեք, դուք ասում եք, եթե մենք իրանց ասենք, որ այ հիմա պետք է ստանդարտի գաք եւ դա դադարեցրեք, պրոբլեմ կլինի, բայց ես 2018 թվին եմ իրանց ասել, պետք է ստանդարտի գաք, դադարեցրեք։ Լսեք, ինչի պետք է, օրինակ, ես գնամ միջազգային կազմակերպություն կամ միջազգային այցի ընթացքում, ասենք, միջազգային հեղինակավոր արտադրող կազմակերպությունը ինձնից հանդիպում խնդրի, ես մտածեմ, որ երևի այս կազմակերպությունը ուզում է Հայաստանում ներդրում անի կամ ինչ անի, ասենք կազմակերպությունները հերթով գան, ասեն, գիտեք ինչ, ձեր երկրում մեր այս ապրանքն են կեղծում, այն ապրանքն են կեղծում, ես ինչ անեմ։ Ինչ անեմ ես։ Հետո գանք, գալիս ենք ասում, չէ, էլի բա դե որ հիմա տենց միանգամից կներեք արտահայտության ռիչակը քաշենք, պրոբլեմի առաջ կլինի։ 2018 թվից ես ամեն ամիս ասում եմ, չի լինի տեն ժողովուրդ, չի լինի, պետքա կառավարության նիստում էլ եմ ասել, ասել եմ մենք մեր մտածողությունն է պետք է փոխենք։ Այն Հայաստանում չի կարա կոնյակ արտադրվի։ Ոնց որ Դիլիջանում չի կարա ջերմուկ արտադրվի։ Այնց է Հայաստանում չի կարա շամպայն արտադրվի, հասկանում եք, կներեք, մենք ախր մեր մեծագույն պրոբլեմն է նա, որ մենք մի հատ սենց պատուհան ունենք ու ամբողջ աշխարհը տենում ենք այդ պատուհանից։ Մենք ու այդ պատուհանը բանա թափանցիկության խնդիր ունի։ Այդ որ մենք ասում ենք թուրքը մնում է թուրք, այդ նույն ասացվածքից ընդեղ էլ կա, ընդեղ էլ ասում են հայը մնում է հայ։ Այդ որ մենք ասում ենք ոնց կարելի է վստահել, ոնց կարելի է Ադրբեջանին վստահել, ոնց վստահում եք, այդ նույնը ընդեղ կա, ասում են ոնց կարելի է հային վստահել։ Այդ որ մենք ասում ենք, բա մենք մեր պատմությունից դասեր չքաղեցինք, նույնը իրանք են ասում, ասում են, բա մենք մեր պատմությունից դասեր չքաղեցինք, ոնց է դուք խաղաղություն եք ուզում Հայաստանի հետ, բա մեր պատմությունից դասեր չքաղեցինք։ Լսեք, մենք պետքա բանը, մենք պետքա դուրս գանք KGB-ի գործակալների մեզ համար ձևակերպած աշխարհի բանից, պատկերից։ Մենք այն ինչ, պարոն Թորոսյան, ես չգիտեմ ինչքանով եք նկատել, այն ինչ որ մենք հիմա անում ենք վերջին տարիներին, այսօրվա Հայաստանը պատմությունից այն երկիրը, որ ասում եմ անկախ է, ծաղկուն է եւ այլն եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը պատմությունից քաղած դասերի հետևանք է։ Այդ որ մեզ ասում են, իրանք ուզում են մեր պատմությունը բան անեն, նենգափոխեն, ոչ, ես ասում եմ, այս գաղափարախոսությունը եւ քաղաքականությունը մեր պատմության հատորյակները կարդալու, վերընթերցելու հետևանք է, որովհետեւ ասում եմ, մեր ժողովրդի պատմությունը մեզ ասում է, հերիք է կրկնեք ամեն 50 տարի մեկ, 100 տարի մեկ, 200 տարի մեկ, ամեն անգամ նույն կետից սկսեք, նույն կետում ավարտեք։ Հիմա մենք այդ կետից դուրս ենք եկել։ Ասում են պատմական Հայաստանի ուզում է ուրանա, ոչ, իրական Հայաստանի գաղափարախոսությունը պատմական Հայաստանի մեզ տված, պատմական Հայաստանի սերտած դասի արդյունք է, որը մեզ ասում է, լսեք, այս Հայաստանի Հանրապետությունը մի տարեք պատմական Հայաստանի մաս դարձնելու ճանապարհով։ Եվ մենք այդ ճանապարհից է որ դուրս ենք եկել։ Ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ առաջնորդվում եմ մեր ժողովրդի պատմության, պատմական Հայաստանի եւ մեր ժողովրդի մեզ տված դասերով։ Ուրիշ աղբյուր մեր քաղաքականությունների համար չկա։ Իսկ նրանք, ովքեր խոսում են բանից, հայրենասիրությունից, իրենց հայրենասիրության աղբյուրը Բրեժնևն է, Ստալինն է, նու Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։